Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Խելքը գլխին, լավ, սրանից հազար անգամ լավ։ Իր որոշումներում կայուն։ Մեզ պետք է գրագետ, բանիմաց, քաղաքական ճիշտ հայացքներով, երկրի մասին մտահոգ ղեկավար։ Շատ նորմալ լինի, կարգապահ, ազնիվ, ամենակարևորը։ Վсё։ Գիտակից, դիպլոմատ, լեզուներ տիրապետող, ինտելեկտ ունեցող անձնավորություն, իմ կարծիքով։ Խելացի, դիվանագետ, ռազմագետ, նման ղեկավար։ Առաջին հերթին մարդասեր, որ մարդկանց սիրի, ոչ թե խոստումներ տան ու չկատարեն։ Տնտեսագետ ղեկավար ա պետք, որ հասկանա գործից, ոչ թե նենց հավայի խոսա, որ ոչ մի բան չանի, էլի։ Տենց է, ոնց որ Դեմիրճյանն էր մեր առաջվա։ Լավ ղեկավար ա եղել, էլի։ Դե մի դե ձևը ղեկավար չունենք, էլի։ Մեզ տղամարդ ղեկավար ա պետք։ Լավ, ընտիր, հայ ազգի պաշտպան, խելացի, տնտեսագետ, ամեն ձևով։ Այդպիսի ղեկավար ա մեզ պետք է։ Դե պետք է կրթված ու վերջ։ Կրթված բոլոր տեսանկյունից։ Դե ամեն պետություն պետք է ունենա ամուր, խելացի ղեկավար։ Ճիշտ մտածի իր ժողովրդի համար։ Դա բնական է, որ պետք է ուժեղ լինի, որ թշնամին վախենա։ Որ սիրի իր հայրենիքը։ Ժողովրդի հոգսերով ապրող, կարևորը, իհարկե, հայրենասերը, բացի այդ, ամեն ինչը պետք է որ բարի մարդ լինի, միշտ մտածի բոլորիս մասին, ասիջան։ Ինձ թվում է ինքը ամեն ինչը, անգամ իր ժողովները կամ իր ուղիղ եթերները, Աստվածաշնչից մեջբերած խոսքերը, ամեն ինչը ուղղակի շոու են, ոչ թե իրականություն։ Նորմալ ղեկավար, որ ասենք, այս ճգնաժամից, այս մեր դրությունից լավ լինի, ավելի լավանա։ Գիտեք ոնց, սենց մի բան ասեմ, որպեսզի արքան դառնա արքա, նրան դաստիարակում են օրոցային տարիքից։ Եվ որպեսզի մեր երկրի ղեկավարը լինի իրոք երկրի ղեկավար, նա պետք է շատ ճանապարհ անցնի։ Նա իմանա արտաքին քաղաքականություն, ներքին քաղաքականություն, հասարակագիտություն ու շատ ավելի շատ բաներ։ Չեմ կարող ասենց միանշանակ ասեմ, թե ինչ որակներ ա պետք, բայց երևի գիտուն, կիրթ, մեծ մտածելակերպ ունեցող մարդիկ են պետք։ Հայրենասեր, ազգասեր ու բարեխիղճ կրթված մարդ։